Ձեզ ողջույն։ Մեր վլոգը սկսում ենք հենց այս տեսարանից եւ ձեր էկրաններին մեր նոր ավտոմեքենան է։ Ձեր հետ միասին ես առաջին անգամ եմ տեսնում։ Գելունի լավ աճի մեծա շատ հա ընդարձա կարտոյա լավնա ամփորձը կյանքս կանա ճանապար միասին Մենուր ավտո մեքենան սիրելիներ, ցրեք շաբթի օրը վաճառել ենք Audi-ին, հիմա ձեր էկրաններին տեսնում եք գնորդը դուրս է գալիս մեր, այսպես ասած վաղոտներից, տանում է մեքենան, իդեպ Լիպեցքից են գնել Audi-ին, եւ այսօր առավոտյան, շաբաթ օրը առավոտյան, վաղանա 8:30-ին գնաց քաղաք, որի ուրիշ մեքենա էր նայում, որպեսզի գնի, բայց ընդգրկունը կանգնեց հենց այս մեքենայի վրա. 2018-ի Jeep Compass. Պրեմիում կլասի ավտոմեքենա է։ Եվ իր սորտով է, եւ իմ սորտով է, Հուլյան եւս շատ հավանել է։ Հիմա գնանք տուն սուրճում ենք, եւ միասին պետք է այսօր գնանք խանութ գնումների։ Անելու վահան ջուրը հա ջուրը տարա ներս Ելինես հասանք առևտրի կենտրոն Պլենտա։ Այստեղ արդեն միասին մի քանի անգամ եղել ենք, ճիշտ ասած, ներսում երաժշտություն է բացում միացած։ Խանգարում եմ միշտ նկարելու։ Տեսնենք ոնց կլինի, քան շատ բան չունենք առնելու ձև ահան, բարդ որ գնալու ես, ամնաբանը լինի։ Գնակցի արի։ Կարակ պետք է վերցնեմ։ Հացել պետք է վերցրի, բա վերցրու։ Վերցրու գնում։ Մանգո է, մանգո 340 ռուբլի կիլոգրամը։
149 rubli lolika. Mandarina ոսերի չատնաս, գիտեմ, Աբխազիայն եմ սպասում, ես էլ եմ Աբխազիայն. Ես ինքը քաղցր է, բա Վիճակ, ավոկադոների վիճակ, ճլված, կախտաշկա ունենք, կազար չվերցնենք, վա, սալատի համար, պոմիդորներն ինչ կինա, ոյ, 209, 200, 200-ից պակաս չկա, Շիշվիկը չի, հա Հայաստանից է հեսա, խանձիլ, խանձիլ, կիրովականի բարբարով էլ ասում են, Շիշվիկա ինչ հատենց պրատ քոլա, թտու էլ է Հայաստանից այս, խանձիլ, տենց էլ գրացա, վան, թե յան, համող բանա, վերցրը փորձենք, վերցրել ես այսօր 30 հատ ունենք ծորձու պետչի անձարոցիքներ վերցնեմ սենց անձարոցիքներ վերցնեմ կարակ հապետք վա կարակ վերցնենք բան իշտ չբերեցիր այս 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 շում եմ բերել սուպեր մարկետ Կյանք կարոտ վերցնենք Ես բաժնում ալնելու Հացում է տան Հետ վասեր Կատ հապետ, կատ Ես խտացրած կատ հերնավամ, ես կատ հապետ Մալակո Ուսնեցի էրը ես վերցնենք Մալակո ատ բորնը Սկարակը կյանք Նանք տեսնենք
Ինչ մնաց մեզ, մի քիչ մակարոններ են վերցնենք, բա։ Շատ բան էլ չի անհրաժեշտ, ճիշտ ասած։ Լեչոն, ուր ա։ Ուր ես, ուր ես։ Մակարոն է։ Ահա, հեսա մի րոպե։ Ամուսին օստրո։ Շինի կեքս, լեչոն չեմ տեսնում։ Սրանից Այսել մակարոնները Նամատները պաստա Հանալու հեղուկ ունենք, պատվիրել են, ուսկս բան պետ չի։ Նրան թարմուս չեն թարմուսի մեղկեն։ Չել։ Ձմերվա բաները բերել են արդեն, սանկաները, սահնակները, մեր մոտ սանկա են ասում մեր բարբարով։ Մանկությունս հիշեցի հենց տեսա այս բաները, մեր ժամանակ ճիշտ ասենց սղալու բաներ չկար, բայց ամենայն դեպս հիշեցի։ Հատպես պահաննեմ մեքենայի համար բաներ անայմ։ Տոնածառի խաղալիքներն արդեն բերել են։ Բաժակները։ Հելի նոր տարվա թեմատիկայով, այստեղ ինչա, անձեռոցիկի համարա, սա պաստավ, պաստավկայա, ինչ-որ բանի համար չեմ իմանում, այս շաքարավազի համարա, կարակ բանիր, ոպսե անգեղեցիկ, շատ սիրում անգարստիկ, շատ կա։ Են այս բաժակները, որդների համար ինձ պետք է, չունեմ։ Սեր կխվածքի համար ֆորմաներ, ես ունեմ, կոմպլեկտով, ես է գտնակները, տարբեր գույնի։ Սա ինչ է, սվիչ կնվագոյն է, բալ են այդ եսին սիրում բաժակները, սիրում է չէ։ Ես էլ ողում է, դեն աս ինչ կա արժենա, մի հատ նա 59-ը, մի հատ կա, ալ 47-ը,
Aba nor tar tarvani tsarga cha ba. Thalan ptilni. Es inch'era taryal kek ha. Sosneri bani yerevi. Khvats ki aman aisel. Oy sens to shin viari tapet vor. Kho ashkhaten. Esa nor tarva arit p'rtsav. Kopekner a darnalu. Ու մտած հիմիկվա գների հետ։ Նորև նոր տարի է Լենտայում։ Անգամ տոնածառներ են վերել եղևիններ։ Մեկին սիրուն է։ Նորև նոր տարի է, վահա։ Բայց սիրուն է, չէ՞։ Մեկը մյուսից սիրուն։ Estan mersi kogmits en che kakhuva. Dursi? Nas kaminer a vor. Akhas ches gtnum. Elas inch hasarak banerits es incher en sarkum. Ne khagalikner a lrif. Aktsia. Aktsian elnelo a tonerits heto. Momer a es lrif. Che souvenirner es. Հեքիաթների հերոսուհիները Ստեղը տոնածառի լույսերը, էլի խաղալիքներ, անծայրածիր Ես կողմում են, էլի խաղալիքներ են, բայց տենց էլ թանկ չեն Ստեղ ես ինչա Ես 1000 ռուբլի, սրանք 1000 ռուբլի են, սրանք 900, սրանք 1800 Տոնածառի տակ դնելու համար հետաքրքիր բաներ են, էլի, կարելի է դնել Սիրուն բաներ շատ կան Ավահան, գնացինք Չէ, վա, կիլոգրամը 240 ռուբլի է, բանով էլի Լենտայի քարտով, ատակ 420 Ընտրի մանգո վերցնենք, բուլկի վերցնենք, վա գնանք Այն կոմով, հա Կեֆյուր էլ հիշացրա վերցնեն Ցելոֆանով Որնա 280 վահան քշերքի վրա Հա, գնացինք Սել մեր գնումները, սիրելիներս Հաստես գնում ուզում ես? Չէ, չէ, բան, ճան, գնացինք, բան, անչեմ ուզում Չորացրած Չէ, չէ Գնանք Են կողմը լրիվ նոր տարի էր Լենտան Գնանք կեշի ռուբուլկ էլ վերցնենք ու գնանք Կշերք են կողմնա, չէ? Ճանապարհին կհանդեսենք Ինչով տուն հասնենք Գնանք կասա ուտում Մի հատ է հաց վերցնենք Լիլյան հաց է ուտում Հատարեցինք մեր գնումները, վճարեցինք, ճանապարհին անցնել, վճարեցինք դուրս եկանք խանութից, հիմա տեղավորենք մեքենայի մեջ ու գնանք տուն, գնալու ենք տուն, այսօր պետք է միասին կաղամբով, կաղամբի թթու դնենք, ու տոլմա պետք է պատրաստենք, դա տուն հասնելուն տեսի ելիներս, և քանի վահանը դասավորում է գնումները մեքենայի մեջ ելիներս շատ մեծ շնորհակալություն հայտնել մեր աղջիկաձուն շնորհավորելու և ձեր բարեմաղթանքների համար անչափ շնորհակալ ենք թող աշխարհի բոլոր
Xalikleri, malukleri ile araç ve yargıcısı yerimiz. Tövbe neyim? Ayn, inçhoş, uzun ayı. Tınavları ile naravur için. Örbisi kalıqanan irakınasını yiyen zeyrekhaneri yerazanları. Etpes, istek mekanan o günan tümkü. Սիրելիներս, մենք արդեն տանն ենք եւ ինչպես տեսնում եք, ես արդեն անցել եմ գործի։ Պատրաստում եմ մեր համեղ հայկական ավանդական տոլման։ Տուն հասնելուն պես գնումները արագ տեղավորել եմ եւ անցել գործի, որպեսզի հասցնեմ։ Քանի որ այսօր բացի տոլման պատրաստելու ենք նաև կաղամբի թթու։ Մենք նախընտրում ենք եւ թփով տոլմա եւ կաղամբով, բայց այս պահին պատրաստում եմ միայն կաղամբով։ Տոլմայի վրա ավելացնում եմ լեչո, վերջում ավելացնում ջուրը եւ տեղափոխում գազօջախին։ Մինչ տոլմայի պատրաստ լինելը, եփելը որոշեցի պատրաստել նաեւ համեղ կաղամբով թթուն։ Պատրաստում եմ մայրիկիս բաղադրատոմսով սիրելիներս։ Թթուն պատրաստելու համար հատուկ չափաբաժին չկա, բոլոր բաղադրիչները ավելացնում եմ ըստ ցանկության և ճաշակի, կարելի է ասել աչքաչափով, այդպես ավելի լավ է ստացվում։ Թթվի համար անհրաժեշտ բաղադրիչները մանր կտրատում ենք և անցնում գործի, աստիճանաբար դասավորելով կաթսայի մեջ։ Մեզ անհրաժեշտ է կաղամբ, ճակնդեղ, գազար, սխտոր, դափնու տերև, սամիտ, ատիկավոր սև պղպեղ, 5%-անոց քացավ, շաքարավազ, աղ և ջուր։ Բաղադրիչները տարայի մեջ տեղավորելուց հետո պատրաստում ենք թթվի աղաջուրը։ 1 լիտր ջրին ավելացնում ենք 1 ճաշի գդալ շաքարավազ և 1 ճաշի գդալ քացաղ։ Թթուն էլ միասին դրեցինք սիրելիներս, 3 օր հետո արդեն կլինի պատրաստ։ Մինչ թթուն միասին պատրաստում ենք, մեր համեղ տոլման ևս պատրաստ է։ Մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում։ Ինչպես տեսնում եք, ծմերը մեր մոտ արդեն եկել է և վլոգ ուզում եմ ավարտել այս գեղեցիկ տեսարանով։ Ցանկանում եմ ձեզ լավ տրամադրություն և օրվա հիանալի շարունակություն։ Լավ եղեք, կհանդիպենք շուտով նոր վլոգում։ Առայժմ